Հայսը պարի զոլի զուգդիդիս օրգանիզացի սերտերտի ծեղրի թեմուր մալանիա պոլիցիաս զեծ ոլաշի ադեն է շահուլևց։ Պրես կոնպերենցիազ էր ոմելից թայսը պրեմուսադամ խարդաճերիս ծենտրշի գայի մարդան մալանիամ Ադրոսաց ամիչերան մանքանամդա շենու է գիտխան Մալանի ախարով, դի աղթեմով ար Մալանի ամերքի, կատմովի դա չեն տիսուսնով իորի պիրովնիպա, դա կատմոսվի ստանավ է սախեշի տամարդղա, խելի երդմադամի որեմ, պեխի մոմարդղա, Հիմարդա պոլիցիաս, ձաղոման ստրպտուրեց, իսաց է խեպա պրոգուրատուրաս, կամոյուզիան, կարգույն խոլապերի, տամնաշավ է դա իսաջոս, կավետավաս նայերի դա գիտե վինցը խոյիք, իմատ նայերի խալխի, դղես, կսակարտորոսի Կապետավաստույս եկ պիրվելի էր արից իմիտորով էկ թավիսուպալ զոնաս եմ ուգրեպ առամ դենի խանիա, խոլացայուս եմ ուգրեպա, դա այդ դայիցղով չեմի տան, սուգրիդիրան դայիցղով իթոմ դաց մարա ամ տաշինեպիտ Թեմուր Մալանիաս համարդա դամցավը բիսկան սակմիս գամոծի եպազդա դամնաշավիս տաշճասուտ խոս։